Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, օրեր առաջ դատարանը դատապարտեց Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանին 6 տարի և 3 ամիս ազատազրկմամբ։ Դրանից մի քանի օր առաջ ձերբակալվեց Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանը։ Էլ դրանից էլ ավելի առաջ սպանվեց Փարաքարի համայնքապետ Վոլոդյա Գրիգորյանը։ Հայաստանում աննախադեպ բռնաճնշումներ են տեղի ունենում ընդդիմադիր գործիչների վրա։ 40-ից ավել քաղբանտարկյալներ ունենք Հայաստանի Հանրապետությունում, ի դեմս բարերար Սամվել Կարապետյանի, Միքայել Սրբազանի, Բագրատ Սրբազանի, Հայաստանի և Արցախի պատգամավորների և շատ-շատ այլ մարդկանց, բոլորի անունները չթվարկեմ, շատ լավ գիտեք բոլորի անունները։ Հայաստանում աննախադեպ բռնաճնշումներ են տեղի ունենում, այդ բռնաճնշումները ունեն մեկ նպատակ՝ խոչընդոտեն խոսքի ազատությանը, ազատ տեղաշարժվելու ազատությանը, հայրենասեր մարդկանց ուզում են թիրախավորեն։ Մի կողմում այս պայքարի կանգնած է մի անողնաշար և թշվառ հակահայկական խմբակ, մյուս կողմում ժողովուրդ, որը ավելի քան 4500 տարվա պատմություն ունի։ Եվ այս պայքարում ճշմարտության և ստի վերջը ի վերջո միանշանակ հաղթելու է ճշմարտությունը։